հետազոտությունների հիման վրա պարզվել է, որ զբոսաշրջիկների մոտ 98%-ը Հայաստանից ուրեմն շատ գող եւ երջանիկ է մեկնում, բացի մեկ դժգոհությունից, դա Հայաստանի ճանապարհներն են։ Իսկ դուք անները 2013 թվականից հետո այդպես է ստատիստիկան ասում, որ 2000-ը հիմնականում ճանապարհների բացակայությունից են, ճանապարհների վատթար վիճակից են դժգոհում 2013 թվականից հետո, այսօր էլ ես նոր եմ վերադառնում մարզային այցելություններից, կարող եմ ասել, որ իհարկե ճանապարհների վիճակը ցանկալի կլիներ, որ շատ ավելի բարվոք լիներ։ Ես կարծում եմ այսօր մեր տրանսպորտի եւ ՊԱՊ-ի նախարարությունը, ինչպես նաեւ կառավարությունը ակտիվ աշխատանքներ է ծավալում գոնե հիմնական զբոսաշրջային երթուղիներում ճանապարհները բարվոք վիճակի հասցնելու, նաեւ ասեմ, որ համաշխարհային բանկի հետ իրականացնում ենք վարկային ծրագիր ենթակառուցվածքների զարգացման ծրագիրը, այն կմեկնարկի կամ այս կամ մյուս տարի, որի մեջ մտնում է ոչ միայն զբոսաշրջային վայրերի կողքը հետաքրքիր ենթակառուցվածքներ, ինֆորմացիոն կենտրոններ, զուգարաններ, դա իրենից նախատեսում է, ուրեմն հաղպած սանահինը, եւ հետո արդեն Կորդիրապից մինչեւ Մեղրի ընկած ճանապարհային հատվածում, ինչպես արվել է նաեւ Վրաստանում, որտեղ շատերը Վրաստանի օրինակներն են բերում, բայց դա եւս կատա ուրեմն իրականացվել է համաշխարհային բանկի ծրագրի շրջանակներում, մի շարք ինֆորմացիոն կենտրոններ, որտեղ կլինեն, ասենք, հյուրերի զբոսաշրջիկների համար հանգստանալու վայրեր, զուգարաններ եւ նաեւ այն ճանապարհները, օրինակ Գառնիի մոտ ճանապարհ կա դեպի Զորաց քարեր տանող ճանապարհ, այսինքն մի հսկայական ծրագիր կա, որի մեկնարկը դեռ նոր սկսվում է, վարկը վավերացվել է դեկտեմբերի 31-ին, եւ կարծում ենք, որ 5 տարիների ընթացքում գոնե այն հիմնական զբոսաշրջային ուղությունները, որտեղ ամենաշատ զբոսաշրջիկն է լինում, ճանապարհային ենթակառուցվածքները, ոչ միայն ճանապարհային, այլ նաեւ զբոսաշրջային ենթակառուցվածքները արդեն կլինեն պատշաճ եւ բարվոք վիճակում։